Հոգաշնոր և հոգեշնոր հայրեր, Հայաստանի Հանրապետության մեծարգո տեսփան և հյուվադոս, հայկական կուսակցության ներկայացուցիչներ, Լիբանանի հայկական համայնքի հարգարժան անդամներ, սիրելի հայրենագիտներ, ողջունում եմ ձեզ Հայաստանից։ 52 տարեկան եմ, կյանքիս կեսը անցկացրել եմ Հայաստանից դուրս, մյուս կեսը Հայաստանի Հանրապետությունում, խորհրդային ժամանակներ են։ Ինչպես բոլորս, հայրենազուրկ լինելու հանգամանքով երկար տարիներ Եվրոպա իբրև սփյուռքահայի կարգավիճակով ճանցած եմ սփյուռքի իր բոլոր փաղադրություններով և իմ 1915 թվականի ադիամանից դերձոր քայլող 86 հոգի եմ փաղկացած իմ ազգի պատկանող անդամների պատմածներով մեծացած անձնավորություն հայրենիքի զգացումի պահանջով հայտնվել եմ Հայաստանի Հանրապետության և կուզեմ ձեզ ներկայացնել այդ կարճ պատմությունը շատ կարճատև ժամանակահատվածում, թե ինչ թերակատարություն է ունեցել 20 անմահ հերոսների առաքելությունը իմ կենսագրության մեջ։ Ես քիչ առաջ լուսանկարում ցեր տեսած Սուլտան Բայազեդ հրապարակում 100,000-ներով մարդկանց խոսած եմ իբրև ուսանողական ակտիվիստ 1979 թվականին, այդտեղ որտեղ մեր 1915 թվականի 15 հունիսին հարսանիքի գնալու նման գախաղան բարձրացող 20 հայ անմահ հերոսների գախված վայրում առանց թույզնից տեղեկություն ունենալու թե ովքեր էին իրենք։ Այդ 1979 թվականներ։ Ասկե ընդամենը մեկ տարի առաջ նույն հրապարակում ելույթ ունեցավ մի այլ հայորդի ձեր բոլորին քաչազանոթ Ալեք Քյոշկերյանը, Լիբանանի սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության վարիչ մարմինի ադենաբեդը և այս տարիների ընթացքում եղած փոփոխությունը մենք գբարդինք մեր անցյալը, այդ հբարդ անցյալը ունեցող այդ ամբողջը ստեղծած մարդկանց թափած քրդինք և արյան հաշվին։ Պատկերացրեք մի ժողովուրդ, որ գքած է Օսմանյան գայսրության 600 տարվա մամլիչ ճնշման և իրեն զավակները 1887 թվականին կորոշեն իրենց համարել համահավասար այդ երկրի իշխանության ազգությունը ունեցող ժողովրդի հետ։ Դա հայություններ։ Մեր ազգը Օսմանյան դիրապետության ժամանակահատվածում առաջին ուրեմն ազգային միավորն է ներկայացնում, որ թեր շատ տարիներ հետո Ռուսաստանի կայսերական ցարական Ռուսաստանի հեղափոխությունը կատարած Ռուսաստանի սոցիալ-դեմոկրատ փամորական կուսակցության ստեղծում են 11 տարիներ առաջ 1887 թվականին սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության ծնունդով։ Նման օրինակ աշխարհի ժողովուրդները չունեն։ Մենք ունենք մի պատմություն, որ եթե համեմատական կարգով աշխարհում այսօր գոյություն ունեցող տարբեր պետականությունների կամ ժողովուրդների պատմության հետ համեմատելու ըլլանք, չեք գտնի իրենք կոնե հավասար կամ մոդի կամ նմանը, որպեսզի կարողանաս զուգահեռել, փախտadել, հասկանալ։ 1887 թվականին ստեղծված կուսակցությունը արդարություն, ազատություն, հավասարություն, ինքնավարություն, հայ ինքնությամբ ապրելու հանգամանքը բարձրացնելով քաղաքական միավորը ստեղծելը երևի թե այդ ժամանակահատվածում Օսմանյան դիրապետության տակ գոյություն ունեցող տարբեր ազգերու ազգային
միավորներու համար նորություն էր։ Այստեղ պետք է մեջբերել Զորավար Անտրանիին, Անտրանի Գոզանյանին, որը իր երիտասարդ տարիներուն հենց հնչակյանալ գնքված էր Շաբին Քարայսարում, հերոս Շաբին Քարայսար քաղաքում, որը գսե ոչ մի ազգ Օսմանյան գայսրության դիրաբեդության դող գքող, ջնշվող իմ ազգի չափ, հայ ազգի չափ չգրվեց, չբայքարեց, ուժ չդվավ, բայց մեզ հաջողության չմատնվեցինք։ Ինչ բուլգարները, ինչ սերբերը, ինչ ալբանացիները, բալկանյան ժողովուրդները, հույները ներառյալ, արաբները կամ այլ ժողովուրդներ, ազատության բայկարը հայ ազգի չափ չեն դված, դա Զորավար Անտրանիի խոսքերից մեջբերում է բարձավես։ Ազգային ազատագրական բայկարի դարբնոց Արևմտյան Հայաստան եւ Գիլիկիա։ Այդ կորձը գդարել են հնչակյանները, սա պատմական իրողություն է եւ փաստ։ Եվ 20 գախաղանները, անմահացած հերոսները 1890 թվականին սկսած մոտավորապես 25 տարի իրենց կյանքը նվիրել են ազգին, ամուսնացած լինելով ազգին, ինչ ընտանիք, ինչ երեխա, ինչ համայնք, անընդհատ այստեղից այդտեղ Խարպերտից Տիգրանագերտ, Տիգրանագերտից Ադիաման, այնտեղ Ալեքսանդրետ, Եգիպտոս, Եվրոպա, Ամերիկայի Միացյալ Նահանգների համայնքներ, այդ ամբողջ գազམ་երբությունները, որ հայկական, այսպես ասած, ցանկի գազམ-երբանց ագունքում սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցության թերագադարումը անքննադելի է։ Դուք պատկերացրեք, թե 1915 թվականի ցեղասպանությունից մոտ 30 տարի առաջ մի գուսակցություն համայնք է գազམ-երբում, միավորներ է ստեղծում, որովհետեւ հայը կարողանա այդտեղ միադար հայկական կյանքով ապրի։ Սա եւս իր օրինակը չի գա աշխարհի պատմության եւ դարբեր ազգերի եւ ժողովուրդների պատմության մեջ։ Որևէ ազգ չի պատկերացրել, որ իրեն ջնշող ազգի ժողովրդին, այսինքն թուրքին, քուրդին, որ անընդհատ հարստահարում է, չէ, հայի քրդինգով ստեղծված այդ ամբողջը թալանում է, գալիս է երեխաների դեպ փախցնում գնոջուտ, քրոջուտ, իրեն համահավասար իրավունքով, երկու ժողովուրդների միջև բարեկամության, խաղաղության ինչ որ ցկտում արդահայտի։ Ես պատմությունը սերդազլալով գարտացել ենք այդ ժամանակահատվածում 1890-ներուն, 1900 թվականներու սկիզբներուն, ինչպես կուսակցությունը հնչակյան դարբեր քաղաքներում, գյուղաքաղաքներում արհեստակցական գազམ-երբություններ է հիմնել, արհմիություններ, սենդիկաներ, որտեղ նաև թուրք, այսպես ասած, աղքատ տասագարքի, փամոր տասագարքի իրավունքները պաշտպանելու համար կառույցներ է ստեղծել։ Այդ ժամանակ, երբ որ ինդուստրիալ երկրներում, Անգլիա, Գերմանիա, Ֆրանսա, նման օրինակ բաները թեր նոր էր ստեղծում։ Ուստի ազգը, մեր ազգը, հայ ազգը քաղաքակրթության օրրան է հանդիսացել իր բնորանում պատմական Հայաստան, Արևմտյան Հայաստան եւ Գերիգյան Հայաստանում։ Սա մենք ընդմիշտ յուրաքանչյուրս պիտի իմանանք եւ այդ գիտակցությամբ վերաբերվենք մեր պատմության ընթացքում մեր առաջ եկող բոլոր հանգամանքները սերդելիս։ Ուրեմն Փարամազը Մատթեոս Սարգսյան, Մեղրիի ծնունդ, այսպես ասած, մեր այժմյա գոյություն ունեցող մեր հբարդանքը, մեր միակ հայկական pedagogan միավորը, այդ մեր հայրենի քաղաքներից ամենա հարավային դարբասի քաղաքի ծնունդ Փարամազը իր ամբողջ կորզունեության ընթացքում չունի իրավահավասարը աշխարհի գրգին անգամ եմ նշում յուրաքանչյուր ցանկացած ժողովրդի ազգային ազատագրական պայքար մղած որևէ սերունդի, որևէ ժամանակի մեջ դեղավորելու համար։ Երբ համասարանական դարիներին Ֆրանսա արդեն ուսումնասիրել է հայկական ազատագրական շարժումների անցյալը, պատմականը եւ բոլորս բնականաբար ուսանողական ժամանակահատված Էրնեստո Չե Գևարայով ենք տարված եւ Չե Գևարան մեր բոլորի գուրկն էր, այսպես ասած, չլալով քյուբացի
Արժանտինցի մի երիտասարդ, մարդկային, համամարտկային արժեքներին նվիրված լալով Քյուբայի, ջնշված Քյուբայի ժողովրդի ազատագրությանը պայքարի մասնակցող այդ անձը շատ կարճատև ժամանակահատվածում իր ամբողջ գործունեությամբ դիրեց աշխարհին։ Սիրելին դարձավ բոլորի իր համեստությամբ, իր նվիրվածությամբ, իր քրտնաչան աշխատանքով եւ իր կյանքը հանուն վեհ համամարտկային խաղապարներու նվիրած լինելու եւ այսպես ասած հագարագործի փամփուշտեն ընկած հերոսացած մարդ։ Ես շատ կուզեի մեր բարպապանները աշխատանք կատարեին Մատթեոս Սարգսյան, Փարամաս, մեր հբարդությունը հանդիսացող հայորդուն համեմատել Էրնեստո Չե Գևարայի հետ եւ բոլորիդ իրավամբ կարելի է ուրեմն ներկայացնել Փարամազին, որ Չե Գևարան իրագողքը կարող է միան աշակերտածլա։ Եթե այսօր մենք չենք կարողացել աշխարհով մեկ մեր արժեքը այդքան տարիներ իր ազգի համար, իր ազգի անարդարության մատնված ժողովրդի ամենադառական, ամենափնական իրավունքներու համար կյանք տված Փարամազի նման մարդուն համաշխարհային մեծությամբ ներկայացնել իբրև բոլոր տեսակի, բոլոր երկիրների հեղափոխությունների առաջնեկը, ջահագիրը, ուրեմն խնդիրը ոչ թե միջազգայինորեն ապրող աշխարհին այլ մեր, հավատացեք։ Փարամազ ունեցող ազգը 99 տարիներ հետո աշխարհի յուրաքանչյուր համայնքում հիշատակելով իր հերոսներին, Փարամազի եւ ընկերների սխրանքը, սխրագործությունը, եթե կարողացել է նաեւ այսօր Թուրքիայի Հանրապետություն գոչված վարչական տարածքի մեջ Սուլտան Բայազեդի հրապարակը, որտեղ այդ մարդիկ անմահացան, հիշատակել իր հիշատակի եւ Թուրքին գեցե Փարամազ եւ ընկերները ասել այս ազգը անմահ է։ Հարգելիներ, Նոբելյան մրցանակագիր Հարավյան Աֆրիկյան Հանրապետության հոգևոր հովիվներից Դեսմոնդ Տուտուն մի ասույթ ունի, որը շատ կարևոր է։ Դեսե մի փնովեք սպիտակամորտներում, անոնք իրենց մարդկությունը հիշելու համար մեզ պետք ունի։ Այս ասույթը ես կուզեմ համեմատել հայ-թուրք հարաբերություններու մեջ։ Եկեք մի կարողացեք այդ թուրքերին, անոնք իրենց մարդկությունը հիշելու համար հայության գարիք ունեն։ Հովհաննես Թումանյանը սկանչելի դողեր ունի Թուրքին փնորոշ, ասկե թևի մարդը թեր երկար է իր ջամփան։ Մենք կճանչնանք Թուրքին իբրև ոսով, իբրև մարդագետ, իբրև քաղաքագործության բնորոշ Հայաստանը հրթեհով արմալախի դարած իր բնիկ ժողովրդին իր պատմական հողերեն եւ դարապահ սպյուր ստեղծած այդ թուրքը, այսինքն մեծ ծանոթ խալաթը, Էնվերը, Ջեմալը, դա մենք բոլորս գիտենք եւ շատ լավ գիտենք, մեզ լավ ոչ ոք չի գնար պատկերացնել։ Բայց դա նաեւ մի ուրիշ թուրք, մի ուրիշ տեսակ, որ քեզ կհասկանա, կփորձե քու իրադրության մեջ մտնել, համամարտկային արժեքներին հասնելու ճանապարհին չանքեր գտապե եւ հենց քիչ առաջ իմ նված օրինակի նման հային պետք ունեցող այդ թուրքը, որպես ինքը մարդ դառնա, ինքը քաղաքագիր դառնա, ինքն ալ տասվի աշխարհի քաղաքագիր ժողովուրդներու տասին, հայության այսօր ցերկ կերգար է, որբեսի հայը կարողանա իրեն այլ իր գտնված ջայիջեն հանի եւ մարդ դարձնի։ Եվ սա կպայմանավորվենք Փարամազ եւ իր 19 ընկերների կատարած սխրանքով։ Այսօր թուրք երիտասարդությունը, անոնք ովքեր առաջադիմական համամարտկային արժեքներին
տավանող հատվածը կներկայացնեն, հատկապես ընկերվարական, սոցիալիստ, հա, ուրեմն գարիք ունեն իրենց պատմության հետ արերեսվելու, իրենց այդ սև բծավոր անցյալի հետ արերեսվելու եւ հասկանալու ճշմարտությունը, պատմական իրողությունը, որբեսի կարողանան իրենց այսօր հասակ արած պետության այդ հողի պատմական Հայաստանը լալու, այսպես ասած իրողությունեն, ճշմարտությունեն ելնելով հայ ազգին այսօր որտեղ որել ապրենք, մենք բոլորս պատմական իրավունքների քննադատման արդիվ ճշգրիտ խոսք ասեն։ Այսօր մենք պիտի հասկանանք, որ գա Թուրքի երկրորդ տեսակ, որի մեկ օրինակը հիմա ես ցեզ պիտի դամ, որը գնդուն է հայոց ցեղասպանության իրավունքը, անոր ճշմարտացիությունը գտադաբարդ է եւ իր իշխանություններն, այսինքն Անկարա գոչված այդ վարչական մայրաքաղաքեն գբահանչե հայոց ցեղասպանության ընդունում, դադարում եւ փոխհատուցում, այսինքն հայության պատմական իրավունքների վերադիրացման աչագից։ Հիմա մենք Թալատին Էնվերին Ջեմալին գիտենք, բայց այս մեկ նոր թուրքի տեսակին չգիտենք։ Ուզենք թե չուզենք, մենք պիտի խոսենք այդ մարդկանց հետ, որբեսի կարողանանք ստեղծված վիհը այս երկու հատվածներում, այդ բադը, որ բատնեշ է, մեր այսպես ասած վաղվա օրվա առջև կանգնած թուրքական բադը, երկու կողմից հարվածներով փլենք։ Հասան Ջեմալ աննով գա մի մտավորական, որը լրագրողությամբ կսպաղվի, որը հարազատ թորն է մեր բոլորի իմացած մեծ տիրանի Բարբարոս Ջեմալ Փաշայի։ Իմ ընկերական շրջանակները բոլորը հայամետ կեցված ունեցող ազնիվ, մտավորական, առաջադիմական մարդիկ են։ Կոնստանդնոպոլիս, Անկարա, Իզմիր եւ մնացած բոլոր քաղաքներում կա մի շրջանակ, որոնք կաշխատին հայոց արդար թադի իրավացի եւ արդարացի լուծման համար։ Այդ շրջանակների չանկերով Հասան Ջեմալը ժամանեց Հայաստանի Հանրապետություն։ Առաջին օրը գնաց եւ ծնգի եկավ Ձիձեռնագապերտ 1 միլիոնան ավելի մեր անմեղ զոհերի հիշադակը հավերժացնող ցեղասպանության հուշարձանի անմար գրագի առջև եւ ներողություն խնդրեց իր բաբի արածների համար։ Իր ներողություն խնդրելուն հետևեց Ջեմալ Փաշային Թիֆլիսում ըզգետնած, ըսպաննած, ուրեմն Երգանյանի հարազատ թորնիկի հետ հանդիպումը, որը տեղի ունեցավ Մադենատարանում, Երևան, եւ ծնգի եկավ Երգանյանի թորան առջև նույն Հասան Ջեմալը, ասելով քու բաբիտ արածը ճիշտն էր, նա իր ազգի վրեժը լուծեց։ Ուրեմն գա Հասան Ջեմալ, գա երկրորդ տեսակի մարդ։ Հասան Ջեմալը չբավարարվեց այդ ամբողջ քայլերով, իր Հայաստան այս կատարած այցելությունները վերադարձին Կոնստանդնոպոլիս, Իստանբուլ, մի գիրք հրատարակեց, որը կոչվում է 1915 թիվ հայոց ցեղասպանությունը, եւ որովհետեւ այդ գիրքը ինքը հեղինակեց, դպակրեց եւ դարածում կդավ, դադարվեց իր իսկ ազգականների կողմէ, որ ինչու թուն այս աստիճանի հայամետ գեցված կդրսևորես եւ գուզես ամայման, որ հայերը իրենց իրավունքներում վերադիրանան։ Հասան Ջեմալի պատասխանը մեկն էր. ես գուզեմ մարդ դառնալ։ Մարդ դառնալու ջամփում մեզ շատ է պետք օգնել այդ մարդկանց, որ իրենց այդ վայրենի, բնազդային, գենետիկ, անցյալի ամբողջ այդ եղած չեղած չարություններից ցերպազատված նոր տեսակի մարդու հետ ցերկու տալ։ Սա միակ բանն է, որ մենք կարող ենք անելով 2015 թվականին ընթരാճ հայոց ցեղասպանության 100-ամյակին կարողանանք այդ բոլոր վայրերում, որտեղից մեր տատիկները, բաբիկները, թեպի դեր զորի անաբատները մահվան ջամփա գնացին,
օջախները ստեղծենք Խարպերտ, Տրաբիզոն, Էրզուրում, Վան, Մուշ, Բիտլիս, Ադիաման, Տիկրանագերտ, Մալաթիա, Սեպաստիա, Գեսարիա, Յոզգաթ եւ մնացած բոլոր անունները չհաշվածս հայկական բնիկ մեր բնորանը հանդիսացող դեղավայրերուն, որ թուրքերը քայլեն թեպի իրենց դերձորը, որ հասկանան մեր նախնիներու քաշած դարաբանքները եւ իմանան ինչ է հայրենազուրկ ըլլալու հանգամանքը։ Ես ձեզ գուզեմ հավատացնել, որ կան այդպիսիները եւ երթալով գշադանան։ Մենք ունենք քաղաքական գազագերբություններ, միավորումներ, 127 տարի է ի վեր, այդ ինչ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը ստեղծվել է իբրև առաջին քաղաքական միավոր իհարկան կանշուշտ արմենական կուսակցության միան Վանի շրջանում Գարջադև կոյության, ուրեմն առաջնեկ ըլլալով հնչակյանները կարողացան իրենց այսպես ասած հերադես գեցվածքի շնորհիվ այսօր թեպի մարդը ջամփա անող այս թուրքական հատվածի համամարտկային արժեքներին թավանող խավի հետ փոխհարաբերություն ստեղծել։ Անցյալ տարի միայն Կոնստանդնոպոլից Իստանբուլ էր 20-ների հիշադակումը, այս տարի մայրաքաղաք հասան։ Դուք կպատկերացնեք Թուրքիայի ազգային մեջլիսի գոյություն դեղեն ընդամենը մի քանի այրանտին մի սրահի մեջ, հա, Ֆրանսիայի հնչակյան կուսակցության գազագերբության ներկայացուցիչ Սարո Մարտիրյանը վիդիկա թուրքական մեջլիսից մի քանի 100 մետր հետո սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության անունից ուղերձ պիտի գարտա, ողջուն է, այդտեղ նստածները թուրք, կուրդ, չերքեզ, արաբ, թուրքմեն եւ այլն մի մարդու նման 20 գախաղան համված մեր ամմախ հերոսներում պիտի հիշադակեն։ Սա այդ կուսակցության ցեղասպանության ուրեմն հետևող դարիներում թեպի իր բնորանը քաղաքական վերադարձի առաջին քայլն է, որ տեղի ունեցավ այսօր Թուրքիայի Հանրապետություն գոչված մայրաքաղաքում եւ պետք է ողջունել այդ կուսակցության, որ այդ հերոսական քայլը իրականացրած է։ Հնչակյան կուսակցությունը իմ ծանոթությամբ, իմ այսպես ասած գենսակրության տվյալներով գուզեմ ձեզ 3 օրինակով ներկայացնել նաև հայրենի հողից։ Իմ հորս Քևորքի մեծ հայրը Մղծի Գրիգորը եղած է Ադիամանի սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության ուրեմն 7 հոգեմ փաղկացած անդամներեն մեկը։ Ուստի բաբենական գծով հորս կողմը հնչակյան է։ Ինքս իմ գիտակցական ողջ կյանքիս մեջ երբևէ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության, որ երկրի մեջ գտնված ըլլամ, չեմ անդամակրվել եւ անդամը չեմ հանդիսանում, բայց 1975 թվականի նորակույն զինյալ բայկարի Հայաստանի ազատագրության հայ քաղտնի բանակի ասալայի, որ Բեյրութում էր ծնունդ տարել, կատարած ամենամեծ ազգային նվիրման դարիներուն ինքս եւս շփված եմ հենց այդ տղաներին, որոնք հնչակյան էին բոլորը եւ ծեր հաջն թաղամասից այս Բեյրութից։ Չլային այդ երիտասարդները, չլար Քևորքը, Վազգենը, Արամը, Հակոբը եւ մնացածը այսօր աշխարհը չի պիտի խոսեր հայոց ցեղասպանության իրողությունեն եւ ամբողջ բեդությունները չի պիտի ճանչնային հայոց ցեղասպանու ահավասիկ որտեղ է Փարամազի եւ 20 ընկերների գդարած կորձի շարունակող դղաները այդ սերունդը որ բոլորը իրենց ինձ մեջ շատ ավելի լավ ջանցած եք եւ հբարդ ենք։ Հնչակյան կուսակցության երիտասարդները նաև Արցախյան Քոյամարդի ազատամարտի ժամանակ ներկայ են եղել, թե հայաստանյան Արցախյան թևով, թե սփյուռքեն եկած գամավորներու թևով։
Ես եւս բադիվ եմ ունեցել 1991-ին մինչև 94 թվականի հրաթաթարի ստորագրված ժամանակահատվածը, ուրեմն Արցախյան քոյամարտին իմ նվաստ մասնակցությունը բերել։ Ինքս կրնամ ցեզ վկայակոչելով հաղորդել այդ իրողությունը, որ 92 թվականին ամենավատտար ժամանակահատվածում, երբ Շահումյանը ընկած էր Հյուսիսային Արցախի դարբասը եւ Մարդագերդը, որ ամբողջ Արցախի գրեթե 1/3-ն ավելի էր հողադարածքով, Գեսեն ավելի ազերբայջանցի այս նորամուտ թուրքերի ցերկներ Մեծն Մուրադ եւ Չելլո անունով հնչակյան գազագերբության ռազմական ջոկատները իրենց ամբողջ գազմով գանգնեցուցած են Ազերի ոսոխի առաջ խաղացումը թեպի մեր երկրորդ մայրաքաղաքը Ստեփանագերտ, որին ես անցամ վկայած եմ։ Ամբողջ Մարդագերդի քիծը եւ մեր պատմական ամենամեծ հուշարձան Գանձասարի վանքը հոգևոր այրերը պիտի որ լավ իմանան։ Գանձասարի վանքի պաշտպանությունը եղել է հնչակյան գազագերբության, ուրեմն պաշտպանության տակ եւ այդ յուրաքանչյուր դղան Սուրիայեն, Լիբանանեն, Հունաստանեն եւ այլ երկրներեն եկած գրվող դղաները, հնչակյան դղաները իրենց արյամբ եւ քրդինքով պաշտպանած են, գողքի են եղել ընդամենը 2 տարի շարունակ, որոնց կատարած սխրանքը քաչակորձություններու յուրաքանչյուրի մասին կարելի է հադորներով քիրք գրել, բայց գազագերբությունը բահելով իրեն իբրև համեստ, ինչպես իր պատմությամբ, երբեք շատ դժբախտաբար, երբեք իմ համար շատ դժբախտաբար, իմ կարծիքով չի բարձրացնել, այլ կորց գնե, որովհետև կարևորը, մնայունը, արժեքը, որ պիտի լա, դիգա կորցն է։ Ուստի այժմ ազատագրված Արցախում, որտեղ 120,000-ից ավելի հայություն, մեր հայրենագիցները ազատ շունչ կքաշեն եւ արդեն այդտեղ երկրորդ սերունդը շրջանավարտ կլա, այդ ամբողջ ազատագրմանը մեջ հնչակյան գուսակցության թերագադարում եւ այդ տղաները անքննադելի է, հավատացեք։ Մենք Թուրքիայում ունենք ազնիվ, բարգեշտ, անաչառ, իսկապես արդարամետ, իսկապես ազատամետ, իսկապես հայոց պատմական իրավունքների վերակտման համար աշխատող մի հատված։ Այդ մարդկանց մի քանիսի անունը գուզեմ տալ, որոնք երկար տարիներ իմ շատ մոտիկ ընկերներս են, գուզեին հայկական հատվածի մեջ գտնել մարդիկ, քաղաքական կամ հասարակական կամ մշակութային միավորներ, ում հետ համատեղ աշխատանքներ կատարեն։ Ռագիբ Զարակոլը, իմ ծնված Ալեքսանդրետ քաղաքի Իսկենդերունի ծնունդ եմ ես, բայց ադիամանցի եմ։ Ուրեմն գինը Այշենուր Զարակոլուն, որ երկար տարիներ Փանդերում անցկացրած մի գին, առաջին անգամ հայկական թաբուն գդրելով սկսավ քիրքեր հրադարագել։ Այսօր Թուրքիայի ցանկացած քյուղ եւ քյուղագագ քրախանութներում հայկական հարցի արդիվ կան բազմա 100 դպված քիր, քրագանություն, պատմական վկայություններ եւ այլն, որոնք մենք բարդական ենք Ռագիբ եւ Այշենուր Զարակոլներին, որոնք Կիլիկյան հատվածի մեր հայկական Հաջն Զեյթուն Մարաշ այդ կողմերի մարդիկ են։ Այս մարդիկ հայ չեն։ Մեկը թուրք է, մյուսը թուրքմեն։ Բայց 1976-ին մինչև այսօր, որ ես ցեզ գխոսիմ, ամեն տարի մրջունիման աշխատին հայկական թեմաներով, նյութով, ուրեմն քիրքեր հրադարագելու, որբեսի իրենց հասարակությունը այժմ ապրող սերունդը լուսապանվի այդ ամբողջի մասին եւ գանգնի հայկական արդար թադին քովը։ Այս մարդիկ գխնդրեն, որ առաջին անգամ Թուրքիայի, վարչական Թուրքիայի, հանրապետական Թուրքիայի 90 տարեկան է 23-ին ստեղծված այդ վարչական միավորը պատմության մեջ մեր ազգային տասական գուսակցությունների առաջնեկը հանդիսացող այդ ազատադենչ ճանապարհի ջահագիրը հանդիսացող սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցության 127
դարվա եկող դարի 128 արդեն բաթմությունը հրադարագել թուրքերեն լեզվով Կոնստանտինոպոլսում այդ ծոնելով 20 անմա հնչագյանների մեր անմա հերոսներուն։ Մենք պիտի բոլորով քնահատենք ժամանակաշրջանը ըստ արժանույն եւ պիտի այս ժամանակահատվածի, այսպես փարենված ժամանակահատվածի իրողությամբ վերադառնանք թեպի մեր արմատները այդտեղ, որտեղ զնունդ է արել մեր ազգային ազատագրական պայքարը եւ քոյության իրավունքի համար մարտնչումը։ Ուստի ես գուզեմ մի պատկամով ավարտել իմ խոսքս, հատկապես երիտասարդությանը ուղղված իմ գործս։ 15 թիվին թեպի դերձոր քայլող այդ ճանապարհը անցած մեր նախնիների այժմյան ներկայացուցիչ անցածող արդեն քանի երրորդ սերունդը որ գծնվի իր պատմական հողերեն դուրս։ Երբեք պետք չէ իր ուղեղեն թեգուզ մեկ երկվարգանից հանի, որ դա գորուսյալ հայրենիք է։ Դա մեր հայրենիքն է, այդտեղ ով որալ ապրի այսօր, իրենք մեզ մե ավելի լավ գիտեն, որ իրենք մեր դուները գաբրեն, մեր արդերը կմշակեն, մերիներու դնգած ծառերու, միրգերի, բդուղները գուտեն մինչև հիմա, եւ իրենք շատ լավ գիտեն, որ իրենք այդտեղ ընդամենը բռնազավթող են։ Ինչպես վերադառնալ հայրենիք։ 1915 թվականի ցեղասպանությունեն շատ առաջ 1894-96 Սուլտան Աբդուլհամիդյան չարտերեն սկսած ունենք բռնի մուսուլմանացած, իսլամացած հայություն, որոնք, եթե գհետևիկ նորություններ աշխարհի, վերջին մի քանի տարիներուն իրենց թեպի հայություն վերադարձի շատ թույլ, բայց հաստատուն քայլերը գնեն։ Կուզեմ ձեզ մի քանի հատ օրինակ բերել։ Դերսիմի շրջանը եկող տարի ծայրից ծայր հայաբնակ եւ հայկական բնակությամբ ուրեմն ապահովող մի հատ քյուղ է կառուցվելու։ Նորաշեն, նոր քյուղ հայկական։ Եվ այդ գնեն ոչ քրիստոնյա մեր նման։ Ուրեմն իր քրիստոնեական թավանանքեն Հայաստանի Սարաքելական Սուրբ Եկեղեցիան հերու մնացած 4-րդ սերունդի զավակները եւ այդ մարդիկ գտնում են բոլսո պատրիարքություն, որովհետեւ պատրիարք հայրը իրենց գնքի է եւ իրեն կարողանան վերադառնալ իրենց փուն արմատներուն։ Դիկրանագերդում, ինչպես գիտեք, Սուրբ Կիրակոս եկեղեցին վերապացվեց։ Պատմական Դիարբեկիր քաղաքում Դիկրանագերդում եկող տարի բիդիլլա գնունքը բազմա 100 իսլամացած հայության թևի իրենց արմատները վերադառնալու։ Եկող տարի 2015 թվականին Սուրբ Խաչ եկեղեցին մեր Գագիկ Թագավորի հիմնադրած Ախտամար գղզում Վանում բազմա 100 իսլամացած հայերու Սուրբ գնունքի արարողություն պիտի տեղի ունենա։ Այս մարդիկ Արժանտին չեն, Ուրուգվայ չեն, Կանադա չեն, Ամերիկա չեն, այդտեղ են մեր եղբայրներն են, քույրերը, ցեղագիծները։ Եվ ահա սա է Հայաստանի, պատմական արևմտյան Հայաստանի վերադարձը իր իսկական զավակներուն։ Միայն արևմտյան Հայաստան եւ Գիլիգիա թիվը անհայտ, բնականաբար, որովհետեւ ամբողջ թիվերին գդրաբեդ է Թուրքիայի քաղաքնի սպասարկությունը, բազմա միլիոնանոց հայրենագիցներ ունենք, որոնց ամենաառաջատեմ զավակներու մեջ շատ մեծ ցկտում կա իր իսկական արմատներուն վերադառնալու։ Եթե մենք կարողացանք 2015 թիվը իբրև մեկնագետ ընդունելով առաջիկա տարիները նվիրենք մեր հայրենագիցների իրենց հայկական փուն արմատին վերադարձնել, ես ցեզ կհավաստիացնեմ, միայն Համշենի շրջանում Արտվին, Ռիզե, Տրաբզոն մոտավորապես 50-60 հազարի հասնող հայախոս համշենցի հայրենագիցները գրնան գայձը հանդիսանալ Մուշ, Վան, Էրզրում, Արարատ, Սղերտ, Դիկրանագերդ, Ուրֆա, Մարդին, Այնթապ, Ալեքսանդրետիև շրջանը, Ադանա,
այդ ամբողջ տեղերում բռնի իսլամացված մեր հայրենագիցներու, հայության զավակներու գրգին վերահայանալուն եւ այս ընթացքը շատ կարևոր է երիտասարդներում գսեմ պետք է սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցությանը առաջնորդությամբ դեղ ունենա ինչու այսօր Թուրքիայի հանրապետություն գոչված դարածքի ամենաառաջատեմ, ամենաաշխարհիկ, ամենահեռադես եւ համամարտկային արժեքներով ապրող մարդիկ Վան, Մուշ, Դիարբեկիր, Ադիաման, այնտեղ կարևոր չէ որտեղ Մարաշ, Զեյթուն, անոնք ընկերվարական քաղաքապարախոսությանը հարող կամ թավանող, հա? Ցախ հատվածը կներկայացնեն քաղաքական կոնյունկտուրայի։ Ուստի հայության մեջ ընկերվարական քաղաքապարներով արդեն ստեղծված սոցիալ-դեմոկրատ կուսակցությունը առանց թույզն իսկ իր ազգային, բանջարական գեցվածքեն 1 միլիմետր իսկ չզիջելով, ետ չգանգնելով գրնա առաջամարտիկը դառնալ մի նոր Հայաստանի վերագազմյան Գիլիգյան Հայաստանում եւ Արևմտյան Հայաստանում։ Սա է իմ հորդորը, բատկամը, հասկացողությունը, որբեսի մենք կարողանանք իրոք 20 անմահներու խնյելի հիշադակը հավերժացնենք եւ այդ մարդկանց գենտանի հուշարձանը դնենք այդ յուրաքանչյուր գեդի մեջ, որտեղի ծնունդ են 20 անմահ հնչակյան հերոսները։ Շատ շնորհակալ եմ ձեր համբերության, հանդուրժողի համար։ Շնորհակալ եմ։ Հայրենագիցներ 2015-ը պիտի լա մեր վերազարթոնքի շրջանը, հավատացեք, շնորհակալություն։